Այս տարվա առաջին կիսամյակում քնչական կոմիտեն քննել է 149,000-ից ավելի քրեական վարույթ, ինչն աննախադեպ ցուցանիշ է։ Այս մասին կոլեգիայի ընդլայնված նիստում զեկուցել են քնչական կոմիտեի նախագահին։ Նշված ժամանակահատվածում միայն նախաքննությունն ավարտված քրեական վարույթներով վերականգնվել է 2,735 միլիոն դրամի վնաս, իսկ ընդհանուր վերականգնված վնասը կազմում է 9,662 միլիոն դրամ։ 44-օրյա պատերազմի երկրորդ օրը խուճապ տարածելու վերաբերյալ գործը ուղարկվել է հակակոռուպցիոն դատարան։ Մեղադրյալը գումարտակի հրամանատարի տեղակալ Մեսրոպ Պետրոսյանն է։ Ըստ մեղադրանքի մայորը պահպանության տեղամասի մարտական դիրքի պատասխանատու էր նշանակվել ռազմավարական կարևորագույն նշանակություն ունեցող Արեգա Բարձունքի ստորոտում գտնվող մարտական դիրքը ավելի ամրապնդելու նպատակով, սակայն փոխարենը խուճապ է տարածել և բոլորին նահանջի հրաման տվել։ Մայորը մեղադրվում է իշխանությունը չարաշահելու համար, հաշվի առնելով նրա առողջական վիճակը, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելանքը։ Արեգասարի Բարձունքի մեկ այլ դրվագով էլ անցնում է պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանը, որը ըստ մեղադրանքի հրաման էր տվել նահանջել հակագրոհով գրաված Բարձունքից։ ՀՅԴ-ի գերագույն մարմնի անդամ Սուրեն Մանուկյանը կմնա կալանավորված։ Տավուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանը 3 ամսով երկարաձգել է Սուրեն Մանուկյանի խափանման միջոցը։ Սուրեն Մանուկյանը ձերբակալվել, ապա կալանավորվել է Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Քոքոբելյանի հոր առևանգման գործով։ Նախաքննության ընթացքում Մանուկյանի մեղադրանքը լրացվել է։ Այժմ նրան մեղսագրվում է նաև առանձնապես խոշոր չափերի շորթումը։ Քրեական գործով Սուրեն Մանուկյանից բացի մեղադրյալի կարգավիճակում է ևս 3 անձ։ Ոստիկանության նախկին բարձրաստիճան պաշտոնյաները մեղադրվում են շուրջ 50 միլիոն դրամի յուրացման և պաշտոնեական կեղծիք կատարելու մեջ։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ խոշոր չափի գումար յուրացած պաշտոնյաներից մեկը պետական պահպանության գլխավոր վարչության Արմավիրի պահպանության բաժանմունքի պետն է եղել։ Գործով մեղադրյալ են վարչության նախկին պետեր գնդապետ Վարդան Մինասյանը, գեներալ մայոր Արամ Զաքարյանը։ 5 անձի մեղադրանքի առաջադրվել վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ հանձնվել են հսկող դատախազին։ 3 ժամը 14-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ շտապօգնության բժիշկների հերթապահումը կանչով մեկնել է Էջմիածնի գյուղերից մեկի սեփական տուն, որտեղ հայտնաբերել են տղամարդու կախված դի։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ 47-ամյա տղամարդը տան ջերմատան տանիքից կապված գործվածքային պարանով կախվելու միջոցով ինքնասպան է եղել։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Օգոստոսի 8-ին ժամը 23-ի սահմաններում Աշտարակ քաղաքի Հայատ Բացոթյա սրճարանի հարևանությամբ Արագածոտնի մարզի բնակիչ 32-ամյա Արման Սիմոնյանը իր մոտ եղած հրազենից կրակոցներ է արձակել Արագածոտնի մարզի բնակիչ 31-ամյա Վրեժ Գալստյանի կողմից շահագործվող Հունդայի մակնիշի ավտոմեքենայի ուղղությամբ։ Կրակոցների պահին ավտոմեքենայում են եղել Վրեժ Գալստյանն ու Արագածոտնի մարզի բնակիչ 31-ամյա Պապիկ Հակոբյանը։ Կրակոցներ արձակելուց հետո Սիմոնյանը դիմել է փախուստի։ Ոստիկանությունը ձեռնարկում է անհրաժեշտ միջոցառումներ 3 անձանց և հանցագործության գործիք հրազենը հայտնաբերելու ուղղությամբ։ Օգոստոսի 9-ին ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում։ Ժամը 16:10-ի սահմաններում Ստեփանավան քաղաքից դեպի Լոռի բերդ տանող հատվածում բախվել են 2 մեքենաներ։ Վթարի հետևանքով 1 մարդ տեղում մահացել է, 5 տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել Ստեփանավան բժշկական կենտրոն։ Վիրավորներից մի քանիսին ավտոմեքենայից դուրս բերելու համար փրկարարներն օգտագործել են հատուկ տեխնիկա։ Վթարի փաստով Ստեփանավանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Այսօր ժամը 6:40-ին ահազանգ է ստացվել, որ քաղաքացին ցանկանում է ինքնասպանություն գործել նետվելով Գյումրի քաղաքի Շիրակացի փողոցի շենքերից մեկի պատուհանից։ Փրկարարները կանխել են 28-ամյա քաղաքացու ինքնասպանության փորձը, նրան տեղափոխել են բուժկենտրոն։ Օգոստոսի 8-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի բարեկները Ճամբարակ քաղաքում ծառայություն իրականացնելիս ստուգման նպատակով կանգնեցրել են 35-ամյա մի տղամարդու վարած BMW մակնիշի մեքենան։ Բարեկները մեքենայի սրայի տեսանելի վայրում նկատել են կաթուցիչ, որի մեջ տեղնական աչավուն զանգված կար։ Վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Ճամբարակի բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Օգոստոսի 8-ին ոստիկանության մասիսի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Արբատ գյուղի 36-ամյա մի բնակիչ տնամերձ հողամասում կանեփի աճեցնում։ Տեղեկությունները ստուգելու նպատակով իրավապահները մեկնեցին նշված հասցե։ Տղամարդու թույլտվությամբ նրանք ուսումնասիրեցին հողամասը և հայտնաբերեցին կանեփի 14 բույս։ Տղամարդը և դեպի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են մասիսի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Հուլիսի 28-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն էր զանգահարել մի քաղաքացի և հայտնել, որ Երևան-Երաս ճանապարհին գտնվող բենզալցակայաններից մեկում մի երիտասարդ կեղծ կտրոններով 40 լիտր բենզին է լցրել մեքենան և հեռացել։ Հաղորդումը փոխանցվել է ոստիկանության Մասիսի բաժին, որտեղից էլ նշված հասցե է մեկնել օպերատիվ խումբը։ Իրավապահները պարզել են, որ Մերսեդես մակնիշի մեքենայի վարորդը բենզալցակայանում լիցքավորողին է տվել 20 լիտրանոց երկու կեղծ կտրոն, որոնք աշխատակիցները հատուկ սարքով ստուգել են միայն նրա հեռացել։ Շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումները, Մասիսի քրեական հետախույզները հայտնաբերեցին մայրաքաղաքում բնակվող 31 տարեկան երկու երիտասարդի, որոնք մեկ այլ բենզալցակայանում կեղծ կտրոններն իրացնելու պահին ձերբակալվեցին և մեքենայով հանդերձ տեղափոխվեցին բաժին։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվեց ծալովի դանակ և դեղնականաչավուն զանգված, իսկ մյուսի մոտ 20 լիտրանոց երկու կեղծ կտրոն։ Երիտասարդի հայտնացով մի կտրոնը նույն օրը փորձել էին իրացնել մեկ այլ բենզալցակայանում։ Մասիսի քրեական հետախույզները պարզեցին, որ մինչև բռնվելը երիտասարդները կեղծ կտրոններով փորձել էին բենզին լցնել ոչ թե մեկ, այլ երկու այլ բենզալցակայաններում, բայց լիցքավորողները զգոն էին եղել։ Իրավապահները պարզել են նաև, որ օրերը առաջ երիտասարդներից մեկը Երևան-Մեղրի ճանապարհին գտնվող մի բենզալցակայանում Ford-ը լիցքավորել է դիզելային վառելիքի 20 լիտրանոց 4 կեղծ կտրոնով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Օգոստոսի լույս 6-ի գիշերը Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները ծովագյուղում ծառայություն իրականացնելիս ստուգման նպատակով կանգնեցրել են Թեղուտ գյուղի մի բնակչի վարած Ford Transit մակնիշի մեքենան։ Թափքում մոտ 2 խորանարդ մետր փայտանյութ կար։ Վարորդը հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել Դիլիջան ազգային պարկից։ Բեռի օրինականությունը ստուգվում է, հանգամանքները պարզվում են։ Երևանի քաղաքապետարանն ու ներքին գործերի նախարարության ոստիկանությունն ամենօրյա ռեժիմով իրականացնում են բացօթյա ապօրինի առևտրի կանխման ուղղված միջոցառումներ։ Չնայած նախազգուշացումներին ու կիրառվող վարչարարությանը, մայրաքաղաքի որոշ հատվածներում հակասանիտարական պայմաններում շարունակվում է փողոցային առևտուրը։ Վաճառում են միրգ, բանջարեղեն ու մթերք, տնտեսական և այլ ապրանքներ։ Քաղաքացիների կյանքին և առողջությանը վնաս պատճառելուց բացի, փողոցային առևտուրը բացասաբար է ազդում նաև երկրի տնտեսության, զբոսաշրջության վրա։ Բացօթյա ապօրինի առևտրի դեմ արդյունավետ պայքարում վարչական գործիքակազմից բացի քաղաքային իշխանության նախաձեռնած մի շարք օրենսդրական փոփոխություններ արդեն մտել են ուժի մեջ։ Դրանցից մեկը, որ վերաբերում է փողոցային առևտրի ապրանքների արգրավմանը, գործում է հուլիսի 1-ից։ Մինչև հուլիսի 1-ի օրենսդրական փոփոխությունը իրականում երկար ճանապարհ ենք անցել և երկար ենք մտածել, արժե արդյոք այդ փոփոխությունն անել թե չէ։ Իրականում վերլուծել ենք այս 20 և ավել տարիների կատարված աշխատանքը և համոզվել, որ միայն վարչական տուգանքի միջոցով հնարավոր չէ հասնել ցանկալի արդյունքի։ Ըստ օրենսդրական փոփոխության համայնքնորենքով հնարավորություն է ստացել արգրավել և նույնիսկ բռնագանձել չնախատեսված վայրերում ապօրինի վաճառվող ապրանքը։ Օգոստոսի 6-ի հերթական ստուգայցի ընթացքում Երևանի քաղաքապետարանի առևտրի և ծառայությունների վարչության աշխատակիցներն ու ոստիկանները մայրաքաղաքում հայտնաբերեցին փողոցներում ապօրինի առևտրով զբաղվող անձանց և արգրավեցին վաճառվող ապրանքները։ Բացի վարչական մեթոդներից, բացի հարկադրանքի մեթոդներից, մինչև այս քայլին դիմելը մենք բազմաթիվ հնարավորություններ ենք տվել մեր քաղաքացիներին օրինական դաշտում իրենց գործունեությունը կազմակերպելու համար։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում գույքագրվել են մայրաքաղաքում գործող շուկաները, առանձնացվել վարձակալական հիմունքներով տրամադրվող մաչելի առևտրային տարածքները, ստեղծվել է կապ բացօթի առևտրով զբաղվող քաղաքացիների և շուկաների տնօրենների միջև։ Օրենսդրական առումով կարգավորվել է նաև շրջիկ և շրջածախ առևտուրը, ինչը նույնպես հնարավորություն է տալիս քաղաքացիներին զբաղվել օրինական առևտրով։ Օրենքը բոլորիս համար է, իսկ օրինապահ լինելը անվտանգ և ապահով։ Իջևանի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Այգեհովիտ գյուղի մի բնակիչ բակում աճեցնում է կանեպ։ Ստուգման նպատակով օգոստոսի 1-ից 3-ը ոստիկանները մեկնեցին Այգեհովիտ։ 54-ամյա տանտերն իրավապահներին հրավիրեց ներս, որտեղ էլ տանկի ցայգում հայտնաբերվեց կանեպի մշակված ու խնամված 24 ստուբ։ Տանտերը հայտնեց, որ կանեպն ինքն է աճեցրել թմրանյութ պատրաստելու և անձամբ օգտագործելու համար։ Թմրամոլության վերաբերյալ մի տեղեկությունը Լիջևանի քրեական հետախույզները ստացել էին օգոստոսի 5-ին։ Կեսօրին մոտ Գանձաքարում նրանք ձերբակալեցին և Իջևանի բաժին տեղափոխեցին նույն գյուղի բնակիչ 59-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով փաթեթ։ Ըստ տղամարդու, զանգվածը թմրանյութ է, իսկ կանեպը 4 տարի առաջ քաղել է գյուղի ցիցվեր կոչող հողամասում վայրի աճած թփերից։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։
Aporinii pavog zengzina materca camavur hanznelun urvat vagașapati vosticani de bătătura canașchatanki herta canarțiun knarțan agrivet augustosi țarșin. Aitor jama tăsniinans carasunii vosticanuțian operativ caravarman centron zanga arătan ait caracatin haitnet. Poreșmiasni restoranuit meki hetnamasum togele paterazmit berat zengzina materc. Agortume poxansvet vosticanuțian vagașapati bajin vortegitel operativ xumba ștab meknet neșvat vaid. Restoranin harakis tarat cum jiratari meci haitna bervet ierku inknadzik. Հակատանկային մեկնեռնականետ F1 տեսակի 4 եւ RGD տեսակի մեկնեռնակ ու նռնակի 1 պայթուցիչ, տրոտիլ տեսակի 66 պայթուցիչ, արկղերով փամփուշներ մոտ 15000 հատ, ինքնատիկի դատարկ ու լիցքավորված փամփուշտատուփեր, պարկով կապի եւ տեսադիտարկման միջոցներ եւ այլն։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների բացատրական աշխատանքն այս ուղությամբ շարունակվում է։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ ուշի գյուղի բնակիչ 45-ամյա մի տղամարդ կանեփ է աճեցնում նաև թմրանյութ է պահում։ Իրացնելով տեղեկությունները, իրավապահները օգոստոսի 3-ին ուշի գյուղում հայտնաբերել են տղամարդուն ձերբակալել ու տեղափոխել են բաժին։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել է կանեփանման զանգվածով մետաղե տարա, մոխրացած հետկերով 2 կաթուցիչ, տեղնականաչավուն և բյուրեղանման զանգվածներով 2 փաթեթ։ Ձերբակալվածի հայտնածով դրանք մարիխուանա և կրիստալ տեսակի թմրանյութեր են։ Կրիստալը ձերքեր բերել Telegram-յան ալիքով, իսկ մարիխուանայի հումքն ինքներ աճեցրել։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում օգոստոսի 5-ին իրավապահները խուզարկել են 45-ամյա տղամարդու տունը։ Հայտնաբերվել է կանեփի 12 բույս, իսկ տնից 28 գրամից ավելի դեղնականաչավուն զանգված։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։